Երբ որ աղբավայրում հրդեհ բռնկվի, բոլոր ավագանու անդամները անկախ իրենց քաղաքական պատկանելությունից պետք է իրենց ջանքերն ուղղեն քաղաքում տեղի ունեցած այդ միջադեպը լուծելու ուղղությամբ, բայց մենք տեսանք, որ օրինակ ընդդիմադիր խմբակցության որոշ ներկայացուցիչներ բացի օնլայն հարթակներում ակտիվ տարածելուց որևէ քայլ, որով որ կնպաստեն այդ խնդրի լուծմանը, չարեցին։ Ընդդիմադիրը ոչ թե պետք է պայքարի քաղաքի դեմ, այլ քաղաքային իշխանության դեմ։ Այդ պահին տեղի ունեցած հրդեհը դա քաղաքի դեմ պրոբլեմ էր։ Եվ դու քո լուման պետք է ներդնես, որ այդ խնդիրը լուծը։ Թեկուզ ֆիզիկապես, թեկուզ խորհրդով, թեկուզ զանգով, անգամ պատգամավորներ եղան, որ ասացին՝ դե հեսա տոնը ծխի պատճառով տեղի չի ունենա մեկ օր առաջ։ Եթե ես լինեի ընդդիմադիր, անկախ նրանից ով կլիներ իշխանություն, եթե քաղաքում հրդեհ լինի կամ որևէ արտակարգ իրավիճակ լինի, ես առաջին հերթին կնպաստեմ այդ խնդրի լուծմանը, լուծումից հետո նոր կսկսեմ մեղադրել, թե ինչ է այդ խնդիրը առաջացրել։